Հանցագործության մասին հաղորդում Ազգային ժողովի պատգամավոր Խաչատուր Սուքիասյանի տրամադրած 100,000 դրամ գումարը տեղ չի հասել։ ArmLur.am լրատվականին հասած տեղեկությունների համաձայն 2021 թվականի օգոստոսի 16-ին Էլմիր Աղայանը հանցագործության մասին հաղորդում է ներկայացել եւ իրավապահներին հայտնել է, որ Ազգային ժողովի քաղաքացիական խմբակցության պատգամավոր Խաչատուր Սուքիասյանը 2021 թվականի հուլիսի 2-ին որպես օգնություն 100,000 դրամ է փոխանցել նախկին ամուսնու Արտակ Պետրոսյանի հաշվեհամարին, որպեսզի վերջինս էլ փոխանցի իրեն։ Սակայն նախկին ամուսինը Արտակ Պետրոսյանը գումարը ծախսել է, այդ մասին տեղեկացրել է Էլմիրային եւ հայտնել, որ աշխատավարձը ստանալուց հետո օգոստոսի 10-ին գումարը կվերադարձնի, բայց գումարը չի վերադարձել եւ չի պատասխանել հեռախոսազանգերին։ Իրավապահները միջոցառումներ են ձեռնարկում Պետրոսյանին հայտնաբերելու ուղղությամբ, փաստի արդիվ Նյութերը նախապատրաստում։